Բարև, ժողովուրդ ջան։ Ես այսօր вообще չէի ուզում դուրս գայի, պրոստը խոսակցություն եղավ, մի բան իմացա ու ջղայնացա, դե գիտում եք, խասյաց, ջղայնանում ով ինձ ճանաչում ա։ Դուրս եմ գալի ու ասում եմ։ Դիմում եմ մեր Քաջարանի սափրագլուխ քյոխվին։ Այ քյոխվա, ներողություն, ժողովուրդ, ես գիտեք էլի, ուզում եմ հանգիստ խոսեմ, ինձ ասում են հանգիստ խոսի, մի քրֆի։ Իրոք մի օրում ինձ 50 հազարից ավել մարդ ա նայել։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան, ու 470 քանի հոգի էլ կիսվել են։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որովհետև ջոկած եք ինչ մարդ եմ, ճիշտը ասելու եմ միշտ։ Էս կարճ եմ խոսում ու ասում եմ մեր էս քյոխվին, մեր Քաջարանի սափրագլուխ քյոխվին, այ քյոխվա, դու էդ խելքը թաց հետս, կերած, էդ հյուր հետ ես նստում, էդ Աբդուլ Համիդ, էդ լվացքատան տնօրենը, էդ հələ այդ շատ լախներ, ձեր մաս, ես այնքան չեմ ուզում ձեր մասին վատ ասիմ, բայց դե դուք եք ստիպում։ Ասում ա, ամենալավ պաշտպանությունը դա հարձակումն ա։ Հիմա ես հարձակվում եմ քո վրա, այ քյոխվա, ես քեզ կոխելու եմ։ Դու էդ ինչ ստարաս, դու ինձ դատի, ստամ, վրեն դատի տաս, ինձ ինչ պիտի անիս։ 3 միլիոն դրամը սոզում սոված սատկումս, երեխեքդ, երկու երեխատ Օքսֆորդում են, դու էդ ձեքի ժամացույցը գինը եշում քու ծնված օրվանից մինչև մենք ինչքան աշխատածս լա, այդքան փող չես կարա աշխատիս։ Ոշում, այդ շատ լախ։ Ես քեզ ասամ, տապանիմ քու ծնողների հիմար էլի, որ հարգում։ Բայց դե եթե դու այդքան արարես, ուրեմն ես քեզ կոխելու եմ։ Ժողովուրդ ջան, որ ասում ա գողը առաջինն ա գոռում, բռնեցեք գողին։ Հիմա էս գողը տասնյակ տարիները ավերում ա մեր Հայաստանի, մեր ժողովրդի, մեր Քաջարանի, քրեական գործերով անցնում, էլ մարդասպանություն հոդված էլ հոդվածով չի գնում, բայց ուրիշ գնացել ա իրա տեղը։ Սենց բաներ ասեմ։ Դե դատի տոր, այ շատ լավ, դատի տոր ասի, որ ասալ եմ քեզ։ Իսկ այդ Աբդուլ Համիդ, ես քու լավը սարքելու, հա, մի ուրախացեք, որ սենց ջղայնանում, ընդհակառակը, դուք պետք է վատանաք, այդ շատ լախներ։ Ներողություն, որ քֆուր եմ տամ, էլ չեմ դիմանում։ Ձեզ հասնում ա ամեն քֆուր է տալիս չեմ։ Իսկ դու այդ սափրագլխի հայր, դու ինձ ճանաչել ա, դու այդ թույլ ես տամ քու տղա տիպեներան, է։ Դե հիմա դատարանում մի մոռացեք, էս վերջում ինչ կա, կոմբինատը ծածկադմփոց արած իրա գործը, էդ սախ ժողովուրդ քաջարանցիներ, մի վախեցեք, արա այդ շատ լախից, էս հայվանից մի վախեցեք, էս դմբոյից։ Իսկ այն աժդանակ, աժդանակ, ես քեզ ասել եմ, հələ չեմ անցնում, նորից եմ կրկնում, մարդ ա ինձ խնդրե քեզ համար։ Արա, ձեր դնելու եմ, հիշեք։ Եղավ այ անասուն, պոռնիկ դմբո էշեր։ Մեղք մեր Հայաստանը, որ ձեզման ղեկավարներ ու ձեզման բիզնեսմեններ ունի։ Մեկ ա, է, չէ, ես ծրհերը անիծելու եմ։ Ես երբեք տորմոզ տալու չեմ, կամ պտի մահանամ, այ պոռնիկներ, կամ պտի մինչև վերջ ինձ պատասխան պտի տաք։ Ձեզ պտի կոխ տամ, այն որ Աստված ասում ա ների, ձեզ ներել չկա, ներել կա մարդկանց, ովքեր կհասկանան իրանց սխալը կընդունեն։ Բայց եթե դուք չեք ընդունում ձեր սխալը, սխալի վրա սխալ եք թույլ տալի, ուրեմն ես ձեզ ավերելու եմ։ Ես խոսք եմ տամ ձեզ ավերիմ։ Ու պոռնիկներ, բոզեր, ներողություն, ներողություն ժողովուրդ ջան, բոզը բարոյական օրենքներից զուրկ էլի, ագարկեք հենց, ստի ասիմ։ Պատասխանս տալու, այդ շատ լախ, քեզ դատարանից են է վերցնելու։ Ես բաներ կա, չեմ բացվել, չեմ անցել քու հորից, մեր մոտիկները ինձ ասել են պետք չի, քաջարանցի ա, մեր քաջարանց տղեկ կա ինձ լավ ճանաչող, ես էլ իրանց հարգում եմ, բայց քո մոտիկներդ են, ինձ ասել են մեր քաջարանցին ա, ինչ արել ա ների։ Ներած եմ, դաժե չեմ խոսացել, ու դու այդքանը պյուլերդ կոխստամ, արա, այ ոչխար, քաչալողրաշ, այ դմբո, քու գլխումդ խելք չկա։ Երկուսին գումարած 2 անգամ 2, եթե ասիս, ես իմ անունս փոխում, բայց քինիս վեց սրա նանանա հրցնիս։ Ու ժողովուրդ սրա, մեր Քաջարանի սրա, ինչ ասեմ, համայնքապետարանում աշխատում են Տաշիր Սամոյի և Քոչարյանի համար։ Այդքանը գիտացեք։ Իսկ եթե մեր տեղական տղաները չգիտեն կամ չգիտալ են ընդունում, ես դա կասեմ։ Մի հատ նայեք, ով ա ինչ էր անում, ով ա ում Քոչարյանի մասնակիցներին այդ Տաշիրի բաներին լայք էր տալիս։ Սա համայնքապետարանը Քաջարանի։ Ու այսօր դուք սպասում եք դրանից, որ դա կարող ա մեզ պաշտպանի։ Պարոն Փաշինյան ջան, քեզ խաբում են, այ ամենանայոց վարչապետ ջան։ Էս մեր մարզպետին էլ ասի, սրանխի ես դրե вообще մեր բանի պետը, մեր շտաբի պետը։ Սա ուր ԿՊ-ն ուր, ԿՊ-ն սրան չի ընդունում, դուք խի եք սրան բերել դրել, հələ ԿՊ-ից մի հատ խելոք տղայի հարցրեք ով ա ինքը, էլի այդքանը։ Չեմ ուզում խորանամ շատ, թե չէ կդնեմ կպենվամ, ձեր լավը կսարքեմ, այ անասունի ծնունդներ։